записной. Մենք գտնվում ենք մի շենքի դիմաց, որը տիրապետում է Հայաստանում առկա ամենաճշգրիտ տեղեկատվությանը. Այն ամենին, ինչ տեղի ունենում սամոնին և այն ինչ տեղի ունենում երկրի ներսում. Սա այն կառույցն է, որը գիտի, թե ինչ է տեղ ունեցել 2018 թվականի հայտի իրադարձությունների ժամանակ, գիտի թե ովքեր են և ինչ որակի մարդիկ են եկել իշխանության, տեղյակ է թե ինչ է տեղ ունեցել 44 օրյա պատերազմի օրերին, և իհարկե տեղյակ է թե ինչ է տեղ ունենում այդ պատերազմյան ժամանակահատվածում. Նաև պետք է տեղեկացնել, որ սա այն կառույցն է, ում ևս պատերազմը չի շրջանցել. Ազգային անվտանգության, ծառայության, սահմանապահ զորքերը ևս մասնակցում ունեցել մարտական գործողություններին և սահմանապահ զորքերը ևս ունեցել են զոհեր, վիրավորներ. Այսօր էլ սահմանապահ զորքերը ծառայություն են կրում Հայաստանի Հանրապետության սահմանի տարբեր հատվածներում, այդ թվում Սյունիքի բավականին բարդ հատվածներում. Ինչի եմ մի փոքր նախաբանով ասում, որովհետև այն կառույցը, որը տիրապետում է, թե ինչ վիճակի է հասել Հայաստանը, այն կառույցը, որը տեղյակ է, թե ինչպիսի ներքին և արտաքին անվտանգային խոցելի իրավիճակում է Հայաստանն ու Արցախը, այսպիսի կրավորական կեցվածք չպետք է ընդուներ. Ազգային անվտանգության ծառայությունը, նրա բոլոր աշխատակիցները, շարքայինից ղեկավարություն, պետք է մշտապես լավ հիշեն, թե ինչ է տեղ ունեցել իրենց գործընկեր կառույցների հետ, ինչ է տեղ ունեցել 2018 թվականից հետո այս իշխանության հետ աշխատելու պատրաստականություն հայտած գլխավոր շտաբի պետերի հետ, պաշտպանության նախարարների հետ, արտակարգ իրավիճակների նախարարի հետ, ում վերջինիս նախ ազգային հերոսի կոչում տվեցին, ապա Բաքսի գողանալու մեջ մեղադրելով կալանավորեցին և պաշտոնից հանեցին։ Այս կառույցում նստած աշխատակիցները պետք է գիտակցեն, որ այս իշխանության որևէ ծառայություն, այս իշխանության որևէ հավատարմություն, այս իշխանությանը մատուցած որևէ բան ունենելու է մի ելք։ Դուք բոլորդ գնալու եք Դավիթ Տոնոյանը, Կորյուն Փիլոյանը, բոլորին գլխավոր շտաբի պետերի հետևից, ովքեր մտածել են, որ այս իշխանության հետ համագործակցելով ապահովում են իրենց աթոռը, կարող են աշխատել, բայց այսօր նրանցից մի մասը հայտնվել է անդունդի եզին, մի մասը կալանավորման մեջ է, դեռ չեմ խոսում այն մասին, որ իշխանական կարողջամեքենան մինչև վերջ կոտել է նրանց արժանապատվությունը։ Այս կառույցը, գիտակցելով մեր երկրում առկա իրավիճակը, այս իշխանությունների բոլոր հանցագործությունը և դրսևորվելով այսպիսի պահվածք, կրկնակի, երակի, քառակի է պատասխանատվություն կրում երկրում ստեղծված իրավիճակի համար։ Ես ուզում եմ, որպեսզի այստեղ աշխատող ցանկացած ծառայող մշտապես հիշի, որ ինքը առաջին հերթին ծառայում է Հայաստանի Հանրապետությանը, ծառայում է Արցախի Հանրապետությանը, ծառայում է այն առաքելությանը, որտեղ երկար տարիներ եկել և աշխատել են շատ-շատերը։ Դուք պետք է հիշեք, որ դուք համազգես կոչում կրող մարդիկ եք, դուք պարտավոր եք նրան հավատարիմ լինել, դուք պարտավոր եք հավատարիմ լինել Հայաստանին և Արցախին, ձեր ընտրեշ ճանապարհը ոչ միայն մեր երկրին, այլ ձեզ տանելու է դեպի անդունդը։ Դուք չեք ներելու ինքներդ ձեզ, որովհետև կրկնում եմ, տիրապետելով երկրում ստեղծված իրավիճակին, գնում եք և ծառայություն եք հայտնում այս իշխանությանը։ Հիշեք, նաև ձեր դեպքում դուք կարող եք ձեր խղճի առաջ ազատ լինել միայն մեկ դեպքում, եթե դուք ծառայեք բացառապես օրենքներին և սահմանադրությանը։ Եվ այս դեպքում կրկնում եմ,
Մենք կարող ենք այս իրավիճակից դուրս գալ միայն մեկ իրավիճակում, եթե լինի առանց Նիկոլ Հայ։